Հայրենիքի համար ապրում եւ մեռնում է ոգու մարդը։ Միայն նման է։ Նժդեհի այս խոսքերի գիտակցումը հայրենիքի հանդեպ ունեցած սերը վեհությունն ու հպարտությունը սրտում իրենց իսկ արյունով պահել այն հողը, որը կոչվում է հայրենիք, նրանք մարտում էին, որտեղից սկսվում է կյանքը, որտեղ նրանց համար նաև ավարտվեց այդ կյանքը։ Բայց հայրենիքը երբեք։ Նրանք կյանքով պահեցին հայրենիքի խաղաղությունը, անկախությունը։ 18-20 տարեկան հերոսներ, ովքեր երեք կերտեցին այս օրը և այսօր Հայաստանի անկախությունը, 25 տարեկան է։ Քրիստոնյային վայել հպարտությամբ նրանց հոգիների խաղաղության համար Արցախյան հերոսամարտի նահատակների հուշահամալիրում միաձայն հնչում է տերունական աղոթք Սրբազանի առաջնորդությամբ։ Եվ մի դանդիրս մեզի փորձություն, այլ փրյազ մեզի չարեն, զիքոյ արքայություն և զորություն և պարք Հավիդյանս, ամեն։ Մենք ոչ թե ողբով, լացով, այլ հպարտությամբ պետք է նրանց մասին խոսենք ու հիշենք, որ մեր ժողովուրդը գիտի նաև ծնել այսպիսի զավակներ, ովքեր անվերապահ իրենց կյանքը դրեցին զոհասեղանին, հանուն անգախ պետականության։ Մարտական ընկերներ, հարազատներ, ծանոթ անծանոթներ, ծաղիկներ են խոնարում նրանց շիրիմներին, կրկին փառք տալով ու նաև հպարտությամբ կրում այն անկախության գինը, որը մեզ է փոխանցվել այս հերոսների։ Արցախյան հերոսամարտի տարիներին անկախության համար կյանքով պայքարած հերոսների հերոս սերունդը նաև քարոջաում ապացուցեց, որ հայրենիքի անկախությունը, խաղաղությունն ամեն հայի սուրբ պարտքն է, ու դա փոխանցվում է գեներով։ Ես շատ կարևորում եմ, որ այսօր ներկաները նաև եկել են իրենց թոռների ու երեխաների հետ։ Սա խոսում է այն մասին, որ մեր թոռները և երեխաները պետք է էլ ավելի համուր կապվեն իրենց հողին, էլ ավելի շատ սիրեն իրենց հայրենիքը, փորձեն պահպանել սրբության նման և փոխանցեն հաջորդ սերունդներին։ Տարիք է, ժամանակը անցնում է, բայց այս նահատակները մնում են 18-20-25 տարեկան մարդիկ։ Գիտեք, երկար ապրելը դեռևս վաստակ չի, ստաժը վաստակ չի, սրանք իսկապես անմահներ են։ Հիմա մենք ունենում ենք դժվարություններ, կան և դեռ կլինեն, բայց ես ամեն ինչը հո մշտական չի լինելու։ Ես համոզված եմ, որ եկող սերունդները էլ ավելի մեծապես ու հանդիսավոր են գնահատելու այս պանթեոնում անմահացած մարդկանց սխրանք։ Գլխավոր միջոցառումը Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում է։ Հրանտ Կոստանդյանը ճիշտ այն տարիքին է, որքան մեր անկախ պետականությունը։ Ասում է, որ երկու ծնունդ ունի, մեկը դեկտեմբերին, մյուսը սեպտեմբերի 21-ն է։ Քանի որ ես եւ անկախությունը նույն տարիքին ենք, դա ավելի է պարտավորացնում ինձ մեր պապերի, մեր հայրերի ու եղբայրների ձեռք բերած անկախությունը բարձր պահել։ Սեպտեմբերի 21-ին հայ ժողովուրդը միական վճռեց իր ապագան, անկախ ժողովրդավարական Հայաստանի օգտին, Հանրապետության ընտրական իրավունք ունեցող բնակության 94.39%-ը Հայաստանով մեկ տարածեց անկախությունը, որը եկավ ու հասավ հպարտ ու գլուխը բարձր քրիստոնյային։ Այս ռոպեական ձեռքբերում չէ ոչ էլ պատահականության արդյունք, այլ այն տառապանք է, տքնություն է, չարչարանք է, աբաշխարանք է, արյուն է, կրագ է, սով է, եղեռն է, տեսել ու այստեղ ենք հասել մենք բոլորս, ովքեր ենք մենք, այդ բոլ ժողովրդի զավակներն ենք մենք, որ 600 տարի մեծ ընդմիջումով, կորցրածնելով իր պետականությունը, ճնշվել են բյուզանդացու, պարսիկի, արաբի, մոգոլ թաթարի, սելջուկ թուրքի, օսմանյան կայսրության, դարձյալ պարսիկների, ցարագայր Ռուսաստանի խորհրդային կարգերի, մամլիչի տակ ճզմվել է այս ժողովուրդը, սակայն երբեք չի հուսահատվել, այլ տոգացել, սպասել է այն պահը, երբ դա զանգը, ահա զանգը
որ իր ձայնը բարձրացնի, միասնաբար հաղթահարի այն փորձությունը, որի առջև գտնվում է և վերանվաճի իր պետականությունը։ Անկախության ամենագլխավոր ձեռքբերումը մարզ եղեկավարը անկախության սերունդն է համարում։ Անկախ սերունդն է ամենամեծը պարտությունը, որը պատվով պահեց հայրենիքի անունը հենց ապրիլյան դեպքերի ժամանակ։ Հայրենիքն ու նրա անկախությունը պաշտպանելու մարտական դիրքերում իրենց խիզախ ու անձնազող դրսևորեցին նաև լորուն աշխարհի մարդիկ, մեր որդիները, մեր հայրերն ու մեր եղբայրները, մեր համադասարանցին ու մանկության ընկեր։ Նրանց շարքերում եղան անմահներ, ովքեր չխնայեցին ոչ իրենց, ոչ ճշնամուն, փառք հանուն հայրենիքի ընկած անմահներին։ Որ ավելիչ երկրաշարժի էպիկենտրոնն էր ու ծվարել էր ծուրտ ու մութ տնակներում, չսասանվեց, չկասկացեց, չընկճվեց ու չխեղճացավ, այլ հառնեց լորեցի ավարի, ռազմաճակատում որպես քաջարի զինվոր, հնոչի առջև որպես հմուտ մետալուրգ, հանդ ու արտում որպես մաչկան, գրասեղանի մոտ ու բեմում որպես արարող, դպրոցներում որպես աշակերտ և ուսուցիչ։ Մենք ծանր տարիներ ապրեցինք, կրելով մեր բախտը, որն այսօր բնութագրվում է հակիրճ, բայց պերճախոս բարերով, անկախության հաղթանակ, հաղթանակների անկախություն։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, ազգային ժողովի պատգամավոր Հովհաննես Սահակյանը ևս ներկա է Մարզկենտրոն Վանաձորում անցկացվող անկախության 25-ամյակին նվիրված միջոցառմանը։ Գլխավոր մաղթանքը անկախ 25-ամյա պետականության խաղաղությունն է և պարտությունն է այն զգացողությունը, որ հայ ենք։ 25-ամյա բարեդարձը, ինչպես նշեցի, անկյունադարձային է, նաև այն առումով, որ մենք արդեն իսկ ունենք նոր անկախության լիարժեք սերունդ, հրաշալի երիտասարդություն, որոնք անկախ երկրի քաղաքացի լինելու պարգև ունեցել են մի ծնել, նրանք ծնվել են մի երկրում, որտեղ ազատությունն ու մարդու իրավունքների գերակայությունը այլևս կենսակերպ է։ Վստահաբար անկախության այս սերունդն է, որ մեր երկիրը տանելու է դեպի նոր բարձունքներ և ավագ սերնդի կյանքի ու սխրանքի գնով հիմնադրված պետականության ամրոցը դարձնելու է էլ ավելի ամուր և անառիկ։ Մենք այսօր ունենք պայմանի երիտասարդություն, որն անցած տարիներին դրսևորեց ոչ միայն քաղաքացիական պահանջատիրությունը, երբեմն հանդուգ ընկերպով, բայց անշուշտ մեծ սիրով։ Շատ մեծ ոգևորություն ունեմ և նաև պետականության նկատմամբ շատ մեծ սեր ու հարգանք ինձ թվում է հայոց պետականությունը, որ այսօր երրորդ հանրապետությունում 25 տարեկան է, արժի արժևորել, գնահատել ու սերնդեսերունդ փոխանցել, ուզում եմ բոլորիս տոնը շնորհավոր լինի և թող ամեն նոր անկախության տոնը նշելիս մեր մեծ նոր ոգևորություն առաջանա։ Տոնական օրվա ընթացքում պարգևների պակաս ևս չեղավ։ Երախտիքի, Վաստակի կառավարական պարգևներ Լորեցի բժշկին, արվեստագետին, հասարակական գործչին։ Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի վարիչ Արամ Ավալյանը 3 տասնյակ առողջապահության բնագավառում է։ Ասում է, ամեն ծնունդ նոր կյանք է, նոր գիտակցում, այն բանի, որ անկախ պետության մեջ նոր սերունդներ են ծնվում, արժանի իրենց պապերին ու հայրերին։ Մխիթար հերացու պարգևը ոգևորող է միևնույն ժամանակ նաև պարտավորեցնող, ասում է բժիշկ Ավալյանը։ Այսօրվա պարգևը ես վերագրում եմ նաև բոլորին, ովքեր այս բնագավառում աշխատում են, տաղարից օգտվելով շնորհավորում եմ բոլորիս անկախության տոնի արդիվ, բախտում եմ բոլորիս առողջություն, իհարկե ոգևորեցնող, իհարկե տրամադրող, որպեսզի ավելի նվիրումով և ավելի սրտացավ վերաբերենք մեր ժողովրդին, մեր հասարակությանը, որտեղ այո, դա պահպանել է պետք։ Երգիծաբան դրամատուրգ Սամվել Խալայանն էլ խոստովանում է, պարգևների պակաս չունի, բայց հայրենիքի կողմից երախտիքի պարգևը չափից շատ ոգևորող է։ Հայրենիքը քեզ աստորեն երախտագիտություն է հայտնում քո համեզ վաստակի համար։ Անկախ ինձնից ես հուզվեցի, հիմա էլ հուզվում եմ, ինչու գիտեք, ոչ թե որ ես արժանացա պարգևը, ես պարգևներ շատ եմ, այլ հատկապես 25 ամյակի առիթով անկախության, որոր երբ որ գրողին են տալիս պարգև, ես հետադարձ հայաց սկսեցի և հիշեցի Մաշտոցից մինչև Եղիշե, հիշեցի Խորենացուն, հիշեցի Գրիգոր Զորաբին, Սիամոնթոյին, Հովհաննես Թումանյանին, Չարենցին, աչազոր մեծերը, որոնց մոտ ես շատ փոքր մարդ եմ, շատ փոքր գրիչ եմ, նրանք
երազելով, նահատակվելով հանուն անկախության, չապրեցին անկախության տարին։ Արվեստագետներ, թատերական գործիչներ, զինվորականներ, մանկավարժներ, կառավարական պարգևներ, նաև նրանց ունեցած ավանդի հայրենիքի հանդեպ կատարած վաստակի ու արժանավայել սերունդ դաստիարակելու համար։ Պարգևատրվողները չեն թաքցնում իրենց ուսմունքը, այն ընդհանուր է։ Ընդհանուր է նաև գլխավոր միտքը շարունակելու են ծառայել անկախ հայրենիքին, իրենց գործով ու աշխատանքով։ Պարգևները այդքան էլ կարևոր չեն, կարևորը այն է ինձ համար, որ գնահատում են, թե չէ միշտ էլ իմ աշխատանքը կա, ես միշտ էլ իմ աշխատանքով զբաղվում եմ, անում եմ այն, ինչ կարող եմ։ Նախ շատ ոգևորված եմ, որովհետև այսօր իմ սիրելի Հայաստանի անկախության 25-ամյակն է, որի արդիվ շնորհավորում եմ իմ հայ ժողովրդին և երկրորդ անակնկալը, որը եղավ ինձ համար մեր նախագահի հրամանագրով, այսօր ինձ շնորհեցին Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչման, որի համար շնորհակալ եմ։ Անկախությունը դա հնարավորություն է դառնալ ավելի լավը, ավելի լավի ձգտումով երեքվա ստեղծած անկախությունն այսօր հպարտությամբ կրելով հայը շարունակում է այն միտքը, որ հայրենիքը սիրում են ոչ թե նրա համար, որ այն մեծ է, այլ նրա համար, որ այն քոնն է ու անկախ է արդեն 25 տարի։ Այդ Կապետյան, Համլետ Պապանյան, Արենավաքյան, Մոլորակ։